Ֆիզկուլտուրայի դահլիճ չունի, հա։ Հա։ Հետաքրքիր է։ Գյուղի ժողովուրդն են։ Բարև ենք նորմալ։ Բարև ձեզ ժողովուրդ ջան։ Բարև ձեզ, լավ եք։ Եկել ենք նայենք ոնց է ստացվել դպրոցի նորոգումը։ Հույս ունենք որ լավ։ Բարև ձեզ։ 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 Գնանք դպրոց նայենք։ Բարև ձեզ ժողովուրդ ջան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Քանի աշակերտ ունեք։ Համընդհանուր 10 երեխաների հետ է։ Ես ունենք 270 աշակերտ եւ նախակրթարան ունենք 10-29 հաճախ։ Իսկ շենքային պայմանները ամբողջական բավարար են, թե իսկ տեղ ունեք դեռ աշակերտ ընդունելու։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Շնորհավորում եմ դպրոցի նորոգումը։ 26 Գեղարքունիքի մարզում թերթա տպվում, հա։ Շատ լավ է, հետաքրքիր է։ Ոնց է լավ աշխատել նոր պայմաններում։ Իսկ պայմաններում գերազանց է։ Շատ շնորհակալ ենք։ Երբ ավարտվել։ Դեկտեմբերի։ Լավ։ Վայ, բարև ձեզ երեխաներ։ Լավ եք, նստեք։ Լավ եք։ Լավ են դասերը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ դուր գալիս է ձեր դպրոցը։ Նախակրթարանը նորոգած։ Հավեսով եք գալիս։ Իրանք սնունդել են ստանում դպրոցում, հա, 4 սնունդ։ Հա, այստեղ առանձին սանհանգույցում են երեխեքը։ Շատ լավ է։ Շատ հետաքրքիր միջոցառում ունեցանք նաև եզերանիմացիա։ Շատ լավ է։ Այդ մոլորակները դուք եք պատրաստել պլաստիլինից։ Շատ ապրեք։ Հա, էս էլ իրանց միջոցառումների դահլիճն է։ Հանգստի սենյակ։ Հանգստի սենյակ, շատ լավ։ Այսինքն համ դասային հատված ունեն, համ զուտ խաղա։ Նաև խաղային։ Շատ լավ է։ Վարչապետորեն փոփոխություն արեցին, որ 4 տարեկանից Միջև է։ 5 տարեկան Ստե։ Պարզը։ Դեռ ջեռուցում ենք, հա, ցուրտ է, հա, այստեղ։ Հա, տեսա որ ցուրտ է։ Քիմիայի եւ կենսաբանության լաբորատորիա։ Բարև ձեզ երեխաներ։ Բարև ձեզ, նստեք։ Լավ եք։ Բարև ձեզ։ Ինչքան ժամանակ է որ այստեղ եք դասանում։ Շատ լավ։
Հետաքրքիր է լաբորատորի, նախկինում ունեցել եք լաբորատոր սարքեր, չէ, առաջին անգամ եք առնչվում, հա, բայց զալա, չէ, այդքան հանել, դնել, խալած, եսիմ ինչ, ավելորդ գլխացավ, հաստատ, բայց ավելորդ գլխացավանք չի, հա, հաստատ, հետո մաքրել այդ բանը, ովը, ուր այն աչկերի սարքից ունեք, արդեն հիմա աչկերի սարքը, ձկներն է տեղում են, բայց ինչի են, այս մենավոր ձուկ այն մյուսները սատք երկու հատ են սևուկ են հա չեն նկատվում շատ լավ իհարկե մենք հարգելի պարոն վարչապետ մենք սովորողները ցանկանում ենք շնորհակալություն հայտնել ձեզ եւ Պետության գիտության մշակույթի սպորտի նախարարությանը որովհետեւ դուք մեծ ներդրում ունեցաք մեր դպրոցի պայմանների բարելավմանը ինչը նպաստում է մեր կրթական մակարդակի բարձրացմանը եւ եւս մեկ անգամ մենք սովորողները շնորհակալություն ենք ես եմ շնորհակալ հա իհարկե Նաև այսօր մենք հնարավորություն ունենք մեր տեսական գիտելիքը վերածել գործնականի, այսպիսի հագեցած եւ հրաշալի լաբորատորիաներում, ինչի համար շնորհակալ ենք ձեզ եւ ԿԳՄՍ նախարար Տիկին Անդրեասյանին։ Շատ լավ եւ մյուս գործընկերներին ովքեր ներդրում են ունեցել դե հիմա իհարկե քիմիան էլ կենսաբանությունն է լաբորատոր սարքերով փորձերով ավելի հետաքրքիր է բնականաբար այստեղ բայց ճիշտ է կեսկատակ եմ ասում բայց իհարկե այդտեղ գլխացավանքն էլ է շատանում որ պետքա խնամք տանել նկատի ունեմ հավաքել դնել եւ այլն բայց դա էլ process-ի մաս է որովհետեւ այդ գործիքների հետ էտել է կրթության մաս Ընդհանրապես մեր իրականության մեջ չեք զգացել, որ կա նաև հետևյալ խնդրեմ, մենք բոլորս այդ խնդրեմը ունենք։ Մեր հետևից հավաքելու այդ ֆունդամենտալ խնդիրը կա, որը բոլոր տեղերում արտահայտվում է եւ կարող է մենք նույնիսկ դա չնկատենք, բայց այս process-ը նաև այդ բանն է, այդ բնազդն է մեր մեջ ամրացնում, որպեսզի այդ բանից տարածքների փոփոխությունից չխուսափենք եւ դա էլ մեր մոտ զարգանա։ Մի հատ տեսնենք էլ ինչ ունենք ստեղ պահած Շատ լավ է, դե կոմպլեկտով, ամեն ինչով, շատ լավ է, եղավ շնորհակալ եմ, շնորհավորում եմ ձեզ նոր դպրոցի առիթով, բարև ձեզ հարգելի ուսուցիչներ, բարև ձեզ, շնորհավորում եմ ձեզ նոր դպրոցի նորոգման առիթով, նորացված դպրոցի ավելի հաճելի է այստեղ աշխատել։ Րոպե կգամ ես կացել։ Շնորհավորում եմ եւ հաջողություններ եմ մաղթում։ շնորհակալ ձեր կատարած աշխատանքի Ես եմ շնորհակալ, ես եմ շնորհակալ։ Ենկոմ, հա։ Բարև ձեզ երեխաներ, լավ եք, նստեք, բարև ձեզ, որ դասանն է, նստեք, ինչ դաս եք անում հիմա, հայտորոշիչ գրավոր աշխատանքներ, լավ է նորոգված դպրոցում, ձեզ դուր գալիս է, ավելի լավ եք սովորում, շատ ապրեք։ փոխում ենք նկարները, որ պահի, որ ամիսը, որ շաբաթը, արագ հաշվողը, լավագույն տեղագիրը դրան փոխում ենք։ Ահա, հիմա ահագին դատարկ տեղեր կան, պետք է լրացնել, չէ՞, դատարկ տեղերը։ Դատարկ տեղերը ուզել ենք նկարներից։ Հա, այսինքն զբաղված են տեղերը նկար։ Աշխատասելու կարգապահ։ Շատ լավ։ Մոտեսա։ Լավ է։ Ովքեր շատ կներեք երեխաներից Կարիք չկա, երեխեք, կարիք չկա։ Շատ լավ, գիտենք, կարիք չկա, լավ եղեք երեխեք։ Շատ լավ, շնորհակալ եմ ձեր գնահատական։ Ստեսություն երեխեք։ Հա, այս ինչ հետաքրքիր լուծումը։ Էսա բանի հատվածը, բեմի հատվածը, բայց լուծումը այնուամենայնիվ եւ ավելի մոտիկ։ Բարև ձեզ, նստեք երեխեք, շնորհավորում եմ ձեզ նորոգված դպրոցի առիթով, ինչ դաս է,
Որ դասարանն է։ Լավ եք։ Հաճելի է նորոգված դպրոցում։ Շնորհավորում եմ։ Կարող են ավելացնել արդյոք։ Այո, իհարկե տարածք կա։ Բարև ձեզ։ Լավ եք։ Նորմալ համակարգիչները նոր են բոլորը։ 3D պրինտերը կարողանում եք օգտագործել։ Աստիճանաբար սովորում ենք եւ ծրագրային բաժային արդեն ծանոթանում։ Ահա։ Նույնիսկ փորձեր ենք արդեն արել բակրության 3D մոդելավորման փորձեր արդեն։ Շատ լավ է։ Ինտերնետ ունեք, հա լավն է ինտերնետ։ Ինտերնետը անհար։ Անլար ինտերնետ է։ Շատ լավ։ Երեխեք խաղում են թենիս։ Դասամիջոցներին թենիս խաղում են։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, նստեք երեխեք։ Լավ եք։ Շնորհավորում եմ ձեզ դպրոցի նորոգման առիթով։ Հաճելի է սովորել այստեղ։ Շատ ապրեք։ Բարև ձեզ երեխաներ, լավ եք։ Շնորհավորում եմ ձեր դպրոցի նորոգման առիթով։ Հաճելի է նորոգած դպրոցում սովորել։ Բայց ավելի լավ եք սովորում, ավելի տրամադրում է լավ սովորել։ Շատ ապրեք, շատ ապրեք։ Շատ լավ։ Հատ սանհանգույցը նայեմ նորից։ Զոնից չեմ գրել, երկրորդ թարգմանիչ։ Հա, համել առանձին փակած է տեղ։ Բան չկա։ Նկատի ունեմ անձնական տարածք չկա տեղ էլի։ Հա, բարև ձեզ։ Նստեք երեխեք, լավ եք։ Նստեք, շնորհավորում եմ դպրոցի նորոգման առիթով։ Ավելի հաճելի է այստեղ գալ դպրոց։ Սարուխանի երեխեքն են, ուրիշ գյուղերից չունենք։ Շատ լավ, հաջողություն եմ մաղթում։ Գյուղը 3 դպրոց ունի, հա։ Ախր ես զարմացա։ Սենց մի փոքր է, էլի։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Նստեք։ Նոր տնտեսական քաղաքականություն արդյունավետացումը եւ կոլեկտիվ նեպի մասին եք։ Շատ լավ, շնորհավորում եմ դպրոցի նորոգման առիթով, հաջողություն եմ մաղթում։ Հա, իհարկե կարող եք նկարվել։ Հեսա Տիգրանն է մեզ կնկարի, ձեր հեռախոսով է նկարվել։ Այս տարի ավարտում եք, վերջի զանգի եք պատրաստվում։ Շնորհակալ ենք, որ ես լավ դպրոցը կառուցեցի։ Հա, հասցրեցինք ձեզ մի քանի ամիս, որ ես դպրոցում եմ։ Այդ նկարը կփոխանցենք իրանց։ Չէ, մեծ նկարը կարող է պետք է լինի։ Լավ է, լավ է։ Երբ հա վերջի հա 22-ին։ Հա լավ ենք հասցրել։ Բարև ձեզ երեխեք։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ եք, ստացվում է։ Հա, պարզ է։ Կարևորը դրած ամեն ինչ։ Այս գույքերը ինչ պետք է արնի, գույքերը ինչ որ բաներ, չէ, մոդելներ են, չէ։ Մատ երեխեքին է բարև ենք, երեխեք բարև ձեզ, հարգելի տիկին ուսուցիչ, լավ եք, նստեք երեխեք, շնորհավորում եմ ձեր դպրոցի նորոգման առիթով, չնայած քանի ամիս առաջ ա եղել, բայց ես նոր եմ եկել, դրա համար շնորհավորում եմ, լավ եղեք, հաջողություն եմ մաղթում։
աշխարհագրություն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ունեք լաբորատոր գույք, քարտեզներ։ Կողմնացույց եւ քարտեզա, չէ՞։ Ինչ։ Հա, բան գլոբուս։ Վարչապետ, ես դպրոցի նախկին տնօրենն եմ, այս շինարարությունը իրականացվել է իմ ժամանակահատվածում, ժամանակս լրացել է, ծրագիր եմ գրում, ուզում եմ խորին շնորհակալություն անձամբ հայտնել ձեզ Տիկին Անդրեասյանին, ինչու՞ չէ մեր Գեղարքունիքի մարզպետարանին իրենց հետևողական աշխատանքի համար եւ ամբողջ շահագրգիռ կազմակերպություններին։ Շատ լավ է, որ այսպեսի հաջողություն եմ մաղթում։ Շատ լավ, շատ լավ։ Շատ շնորհակալ եմ։ Երեխեք հավեսով են, օգտագործում եք։ Դուսնել ենք եկել, դուսնել ենք։ Շատ հետաքրքիր է այժմ բնակչության առարկաների նկատմամբ սերը ավելի է մեծացել։ Շատ լավ, շատ լավ։ Առաջիկայում էլ էլեկտրոնային կփոխարինենք էլեկտրոնային գրադարանով, գրատախտակով աշխարհացույցի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նստեք երեխեք, բարև ձեզ, շնորհավորում եմ, նստեք երեխեք, շնորհավորում եմ դպրոցի նորոգման առիթով, հա, գյուղի մակետն է, դուք եք պատրաստել, շատ լավ է, հիմա մենք որտեղ ենք ստեղ, հա, այս արդեն դաշտն էլ կա, ամեն ինչ կա, QR-ներով, հա, հեռախոսս մոտ, հա, թե չէ, լավ, տնանք QR-ը տեսնենք, չէ, կլինի, հետո մեքենայի մեջ կնայի ինչա գրած, բայց լավ, ոչինչ, լավ եղեք, հաջողություն եմ մաղթում, չէ, շախմատի դասասը, բարև ձեզ, լավ եք, ունեք ամեն ինչ, երեխեք հավեսով գալիս են, շատ լավ, իսկ կան, որ մտադիր են պրոֆեսիոնալ շախմատով զբաղվել, հա? Հա, շատ լավ, հաջողություն եմ մաղթում, հա, մի րոպե, դպրոցներում սենց բան էլ կա, որ ոնց է բացվում, չի կոտը, ոնց, Չէ, ստեղ կապած է, լավ կարճ ասած։ Կապապես բացենք, նոր ինքը բացվի ինչ դուք։ Հա, մի հատ բացենք, այսքան արեցինք։ Հա։ Որ նաև տանիքի հետ կապված գործերը ունեն։ Ահա, այս է մեր ֆիզիկայի լաբորատորիան։ Արդեն մեզ հայտնի գույքով։ Ինչը։ Բարև ձեզ։ Շնորհավորում եմ։ Ահա, այս ինչ լավ գույք ունեք։ Այսինքն մեր ստանդարտով է, էլի։ Տենց ամեն անգամ մի նոր բան է մեր աչքով ընկնում։ Լավ է, նոր պայմաններով աշխատեք։ Շատ շնորհակալություն։ Նախկինում երբ ունեիք սենց գույք լաբորատոր։ Դες չունեին, քանի որ հին մնացորդներ էին, հազիվ էին կարողանում։ Շատ լավ։ Իսկ հիմա շատ շնորհակալ եմ։ Շատ մենք ենք շնորհակալ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ երեխեք, նստեք։ Շնորհավորում եմ ձեզ, նստեք։ Շնորհավորում եմ։ Դաշտից օգտվում եք, խաղում եք ֆուտբոլ։ Լավ, հեսա ֆիզկուլտուրայի դահլիճ էլ ունեք, չէ՞։ Դահլիճը դեռ չեմ տեսել։ Շնորհավորում եմ, հաջողություն եմ մաղթում։ Ճաշարանն էլ չենք տեսել դեռ, հա։ Հան ես թվում էր, թե փոքր դպրոց է, բայց հեսա ագին պտտվում ենք, դեռ հլը մի մասն ենք նայել։
Էս ֆիզկուլտուրան է։ Հետաքրքիր է, էլի ինչի են տենց սարքել։ Թե նախագծային սխալ է եղել։ Բարձր։ Հա, իհարկե։ Հա, որ հա, իհարկե։ Քանդեինք, հետո երկար գտել սարքել։ Հա, երկու տեղից մուտք ունի։ Այս կողմն էլ հանդերձարան կա։ Հա։ Շատ լավ։ Ինչն է երկրորդ տեղ զբաղեցրել։ Սեյանի ֆինանսի վարչապետի գավաթի մարզային փուլը այս տարի երկրորդ, անցած տարի բայց հաղթել ենք, անցած տարի մենք հանդիպել ենք իրար հետ։ Շատ լավ։ Իսկ դրսի դաշտ օգտագործում եք, հա։ Շատ լավ, շատ լավ։ Դե բասկետբոլին էլ պատրաստվեք, ճիշտ է, բանը դահլիճը մի քիչ ստանդարտի մեջ չի, բայց անցած տարի վոլեյբոլի համայնքային փուլը նորից երկրորդ տեղ ենք զբաղեցրել։ Բայց վոլեյբոլի համար էլ է փոքր։ Հա, վոլեյբոլի համար էլ է փոքր, բայց ոչինչ։ Ցանցը ունենք դնում դասաժամերի ժամանակ դնում խաղում բարով։ Շատ լավ, հաջողություն եմ մաղթում։ Հետաքրքիր է, էլի, ինչի են սենց արել, այսքան ծախսը արել են 60 որ թվին է կառուցվել։ Բուշկետ։ Բարև ձեզ։ Լավ է։ Փոխարենը բուշկետը նենց լավ մեծ է։ Տեխնոլոգիայի դասասենյակ։ Թե բյուջետային ինչ-որ սահմանափակում ա եղել, թե ինչ ա եղել։ Հա, էլի։ Հա, մեծ խոհանոց, հա, հա։ Հա, խոհանոցը շատ հարմարավետ է։ Ես էլ որ կարենանք բացենք, ընդհանրապես հոյակապ կլինի։ Շատ լավ, այս հատվածից նայելով գնա։ Դեզիտ։ Ինչ? Չոր, ասի, վայ, ինձ թված, թե ես էլ խոհանոց։ Ընդեղից նայեցիսնից երկարած, ես ոնց է սենց խոհանոցը ֆիզկուլտուրայի դահլիճից մեծ ոնց կլի։ Դա շինարարությունը երբեք էլ պարզ խնդիր չի եղել։ Բայց իհարկե մենք սենց դպրոցների այս կառուցումը բացառում ենք, էլի։ Լավի ջան, հա։ Հա, չէ, մենք չենք կառուցի սենց։ Մեր պրոյեկտներում թերություն որ կա, այդ մանր փոքր բաներ են տենց։ Սենց մեծ պրոբլեմներ։ Բարև ձեզ։ Հետը տոսու թվին էլի նկարվել եմ։ Էսի քո շնորհիվ է, որ ես 2 միլիոն իմ ստենդի համար ոչ մեկ կոպեկ չեմ տվել։ Առողջություն էլ։ Այնքան հանգիստ, այնքան հոյակապ եմ, որ
Ես ես մեր գլխի վրա նոսու չափ տեղին ես։ Իմ ալնձի կյոն տվին, 600 քեզի կյոն տոն։ Քո բարապոշարի համար, քո խելքի համար։ Սոր վայ մորս պետնա, ես մեթի մոտը միայն մեջ օնապար ունեմ։ Բարթան Կորեյանի անվան ճանապարհը։ Խնդրում եմ Էդի ասֆալտապետը։ Այդ ճանապարհները հերթով կսարքենք։ Տեն ճանապարհ չկա որ չսարքենք։ Լեք մերոպե, բժիշկի ցսիմ ալոնեմ։ Մի հատ օրսեն ծոտուրյա Օնդրանիկից գոյելնեմ, որ ինքան համես բժիշկ էր, ինքան տեղին պրոֆեսոր էր, Փաշինյան ջան, այդ ինչ բուժում տվեց իմ կյոն։ Առողջություն, շատ ուրախ եմ։ Հաջան։ Երկու հատ մտահոգիչ հարց ունենք գյուղում։ Համեցեք։ Մեծ համայնք է, մեր 3-4 համայնքը գումարած իրար խոշորացված համայնքի չափ այդքան օզգա բնակչություն ունենք, բայց չունենք մի հատ սպորտ հրապարակ կամ մի հատ սպորտ դպրոց։ Չէ, ներողություն։ Ես դպրոցին եմ բարձրացրում։ Փաշինյան, շնորհակալ ենք սրա համար։ Հələ ուշադիր, չունենք մի հատ սպորտ հրապարակ։ Շնորհակալ ենք, 60 տարի չեք ունեցել։ Թող գնանք սպորտ հրապարակ։ Սպորտ դպրոցի խնդիրը պետք է լուծես։ Կլուծենք։ Եղբայր, մենք մեր նախընտրական ծրագրում գրել ենք, որ պետք է նաև սպորտ դպրոցներ կառուցենք։ Պարոն Խաչատրյան, սպորտ դպրոցների հարցը ինձ թվում է, գիտեք ոնց պետք է լուծենք։ Դուք էլ լսեք, սպորտ դպրոցների հարցը գիտեք ոնց պետք է լուծենք։ Կարծում եմ, որ մենք պետք է տիպային նախագիծ ունենանք, տիպային ստանդարտ, տիպային նախագիծ։ Տանք համայնքին եւ բան անենք, եւ ասենք, թե այդտեղ ինչքան աշակերտ կարա հաճախի։ Տանք համայնքներին, որ համայնքները աշակերտների թիվը տվին, որ համապատասխան թվով աշակերտներ ունեն սպորտ դպրոց հաճախելու եւ մոտակա շարավղով ստանդարտին համապատասխան ֆիզկուլտուրայի եւ դահլիճ չկա, առաջնահերթությունը կսկսենք այդտեղից, հետո կամած արդեն կարանք ավելի փոքր ստանդարտի էլ դնենք, եթե դրա անհրաժեշտությունը լինի։ Նկատի ունեմ, պետք է աշակերտի հետևից գնանք, էլի։ Հաջորդ հարցը մի վարքյան նախարարը բան ասում։ Մարզաձևերի մասով էլ, հա, ճիշտ է։ Չէ, մեր երեխեքը սող ինվալիդ են, մեծանում բանակել չեն իթում։ Բա դրա համար է։ Հա, ճիշտ է, մարզաձևերի խնդիր էլ կա։ Ունենք պրոյեկտներ։ Հիմա ենթադրենք, տեսեք, այն օրը գնացինք Արտուր Աբրահամի անվան դպրոցը։ Հիմա այնտեղ համ կա խաղային ձև, համ մյուս։ Ենթադրենք, եթե տեղ ունենանք, որ մենք ունենանք հարյուրավոր աշակերտներ, պոտենցիալ, մենք կարող ենք տենց կոմբինացված սպորտ դպրոց կառուցել։ Բայց տեղ կա, որ կասեն քիչ է եւ այս մարզաձևն են տարածված, այսինքն տենց մոտեցումներ պետք է ցուցաբերել։ Պարոն վարչապետ, հարցս հետևյալը, մի հատ էլ վերաբերում գյուղատնտեսությունը կանգնած է այսօր։ Չեմ վարում ցանում, պոճառ է, հետևանքն էլ եմ ասում, որ ինչի համար։ Ուրեմն առաջ կորկթակոյաններ, այսօր մի հատ կորկթակոյան չունենք, այդ տորածքը ցանում ենք, մեկ էլ կորկուտը գալում, խփում տոնում է, բարձր լեռնային շրջաններում ենք օգնում։ Խնդրում ենք այս հարցնել մի հատ կարկտակայանի խնդրեմը հետևյալն է, որովհետև այդ օթային կարկտակայանները որ կան, հիմա ըստ էության գիտական մեթոդով հիմնավորվել է, որ իրանք էֆեկտիվ չեն եւ ոչ միայն օգուտ չեն տալիս, այլև շատ հաճախ վնաս են տալիս կողքի համայնքին։ Այսինքն հիմա մենք պետք է մտածենք այդ խնդիրը ոնց լուծենք եւ մենք մտածենք դաշտերը մնում, չէ, դաշտերը մնում, դե լուծում պետք է գտնենք։ Լուծումներից մեկը մեկն էլ բերքի օռակն է վերջում։ Լուծումներից մեկը ապահովագրությունն է։ Մյուս լուծումները պետք է մտածենք։ Այնտեղ որտեղ օդանավականներից բանից հեռու են, նաև տենց ինչ-որ հրթիռային տարբերակներ կան, բայց էդ էլ հիմա թռիչքային անվտանգության հետ կապված խնդիր է, մանավանդ որ մենք մտադիր ենք Գավառի օդանավականն էլ բան անել, աշխատացնել, բացել փոքր ավիացիա, այսինքն sense նրբություններ կան, որ պետք է հաշվի առնենք, էլի։ Բայց իհարկե մեր օրակարգում կա։ Երկու օր առաջ ենք փոխվարչապետի հետ այդ թեմայով Ժորժ ջան, սպասեք գնանք նայենք էլի դաշտը։ Հաջան։ Տոնեմ, եսի ուրիշ բան չեմ ասում։ Շատ լավ է։ Ահա,
Էսել են բանը, այն խաղահրապարակը, որ չկա։ Չկար, բայց կա։ Էս քանի մետր է 70? Բա։ Գիծ 25-45 Այստեղ թող ֆուտբոլ խաղացեք, միջև են մնացած հարցերը կլուծենք։ Հոյակապ դաշտա լավը չի։ Շատ լավն է։ Շատ լավ, ժողովուրդ ջան։ Դե մենք այսօր ժողովուրդ, այսօր ժողովուրդ մենք մեծ ծրագիր ունենք, որ միտեղ 10, որ սկզբի հատվածներում 10 րոպե ավել մնացեն, վերջում 2 ժամ ուշանալու եմ։ Դրա համար թողեք շուտ գնալ։ Ես խնդրանք ունեմ համայնքի կողմից։ Ասեք, եղբայր։ Մենք ամենաուղազուրկ գյուղն ենք ամբողջ Հայաստանում։ Մի փայապաժինը 27 սոտա, որը բաժանված է մի հատ տնտեսություն, մի հատ առաջի զոնա, մի հատ երկրորդ, մի հատ էլ խոտա։ Ինչա պետք անել։ Ինչա պետք։ Այդ եղած հողերը չի մշակվում, 99%-ը չի մշակվում։ Այդ մեկ։ Երկրորդ։ Բայց ունենք լավ կողմ։ Մեր գյուղը ամենալավ ջուրն ունի, խմելու ջուրը։ Բայց մենք սորավ ենք։ Ջուրը կա, բայց մենք օրականը առավոտ մինչև ժամի 8-ը օթակալում, 2-8-ից հետո ջուր չկա, խմելու ջուր չունենք։ Ձեր ազգանունը ի՞նչ է։ Գալստյան Մեխակ։ Պարոն Գալստյան, տեսեք, մենք հիմա բոլոր տեղերը ասում ենք, որ որևէ տեղ ջրի խնդիրը կարան մարդիկ նույնիսկ չբարձրացնեն, որովհետև բոլոր տեղերում մենք ջրի խնդիր ունենք, դրա համար ասում ենք առաջիկա 5 տարվա ընթացքում ջրի հետ կապված հարցերը լինելու են մեր առաջնահերթությունների ցանկը։ Մենք խնդիր չունենք, ուղղակի ջուրը տանեն են, ինչ-որ իմալ Դե տելա խնդիրը, խնդիրը։ Դե լավ էլ լավ, հեշտ լուծվող խնդիրը։ 23-ից հետո ոնց տված մինչև այսօր ջուրը, այդ տեսակ տան։ Շատ լավ, շատ լավ, շատ լավ։ Ուղղակի ջուր չունենք։ Հասկացա։ Մեր ոզգաբնակչության մեր տերիտորիայի 90%-ը կոնայք են աշխատում, որոնք միևնույն ժամանակ տնային տնտեսություն, ինչ վաղտը տոնկոմանը լված են, որ տոք ջուր չունենք։ Ջուրը օդը չգալը, օդը չթողում, որ ջուրը չթող, բանցան տոք ջուր կա։ Շատ լավ, կնայինք պրոբլեմն ինչ է կարգավորել։ Ես ուղղակի խնդրում եմ ամբողջ համայնքի կողմից։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Ինչ։ Համեցեք։ Ուրեմն պարոն վարչապետ, ես երկրորդ կարգի հաշվանդամ եմ, արդեն հեսա կայնելուց երկար չեմ կարող կայնանել էլի։ Լավ եղբայր։ Ուրեմն ես անասնապահ մարդ եմ։ Ձեր բոլոր հարազներից շատ շնորհակալ եմ, շատ ենք շնորհակալ ամեն ինչից։ Ուրեմն ես օրը 2 անգամ հեսա վաղը չեմ մյուս օրը քոչը քաշում եմ սարելի։ Ուրեմն ես մեղ չեմ տնում մեր բարեկային, մեր աշխատողներից հավը տոնեմ, սող նորմալ է։ Միակ մարդը ես եմ, որ սորն եմ զրկվել։ Էլի ոչինչ, մեղավոր եմ, չեմ արդարանում։ Խմացես եղե։ Շատ քիչ։ Ասած եթե թեք 2 հատ քիչ իր խմացելնում հաստատ չի զրկվում, բայց դա մի փաստ է։ Դե նա է, որ ասում ենք վերջին բաժակի մի հատ խնդրանք էլի, ուրեմն ես օրը 2 անգամ անասունների կեսը եթում են, դա եղբայր, ես վստահ չեմ, որ եթե ես գիտեք ինչ, երբ որ մենք ասում ենք իրավական պետություն, այդ գիտեք որն է, որ օրենքը հարցերա կարգավորում մեկ-մեկ, ու երբ նույնիսկ վարչապետը ուզենա լուծի այդ հարցը չի կարա լուծի, որովհետև օրենքով սահմանափակված է։ Հիմա սա այն դեպքերից է, պետք է քննություն տաս վարորդական իրավունքով։ Մենք ինքան պրոբլեմներ ունենք, ցավը տոնը մեր կորում է։ Էդ էլա պրոբլեմը, ինչ անեմ։ Ես տասնյակ հարյուրավոր նամակներ ենք ստանում, բայց օրենքով սահմանափակում կա, պետք է տեսեք, խնդիրը ինչի մեջ է, եղբայր, խնդիրը հետևյալի մեջ է, նա թեռախոսը տանջատի խոսը, խնդիրը հետևյալի մեջ է, մենք բոլորս համաձայն ենք, որ խմած վարորդը վտանգ է, մենք բոլորս համաձայն, մենք չգիտենք այդ վտանգը այ մեզնից ստեղից ներկաների ում ընտանիքի անդամի հետ կպատահի։ Չգիտենք, բացարձակ, չգիտենք ստեղ կլինի, Սարում կլինի, փողոցում կլինի, Երևանում կլինի, գյուղի մեջ կլինի, երեխա կլինի, փոքր կլինի, տարիքով կլինի, բա ամեն տարի, երբ որ մենք տենում ենք վթարներից բանի զոհերի թիվը ավելանում է, սրտներիցը սարուն է գնում, ասում ենք խաղաղ պայմաններում մենք այս ինչա տեղի ունենում։ Հիմա մենք 2024-25 թվականներին
ճանապարհատրանսպորտային պատահարների զոհվածների թիվը նվազել է։ Այդ 2 տարվա արդյունքում, եթե չեմ սխալվում, պայմանական ասում ենք 90 կյանք է խնայվել, 90 կյանք պատկերացնում եք։ Հիմա բայց զուգահեռ վարորդական իրավունքից զրկվածների թիվն է ավելացել, որովհետև ենթադրվում է ամենայն հարգանքով 1000 ներողություն, ամենակարգազանց վարորդները, ով որ բռնվել են, վարորդական իրավունքից զրկվել են։ Դրա արդյունքում 90 մարդ ապրում է։ Հասկանում եք, այս է ամբողջ խնդիրը։ Մենք համաձայն ենք մեզի աջորդ անգամ բռնել։ Ես լսեցի ձեզ, նորից կետակ իմ ասածը, իմ ձեր ազգանունը ինչ է։ Պարոն Պետրոսյան ջան, իմը ճուզողությունը չի։ Հնենք չի, որ ես ճուզողություն եմ ասում եմ, բայց երբ որ ասում ենք երկիրը իրավական, այս մենք ուզում ենք իրավական երկիրը լինի։ Կարա վարչապետը ասի մեր պարոն Պետրոսյանի elə զանգի հեռախոսը վերցնի, ասես պարոն Պետրոսյանի բանը հետ տվեք հələ վարորդական իրավունքը։ Բայց կարա չլուծի այդ հարցը, որովհետև կարգեր կա։ Ոչ մեկ չի գնա այդ կարգը խախտելու ճանապարհով, եւ ով որ ամեն ինչը լավ։ Հնարավորությունը քննությունն է։ Թեկուզ մի հատ դուշ տուգանքի դիմաց, մենք պատրաստ ենք, ամեն ինչին պատրաստ ենք։ Եղբայր, հիմա ես վստահ չեմ, որ ես դա նույնիսկ խոստանամ կարամ անեմ։ Դրա համար թողեք խոստան, ես եմ շնորհակալ։ Եղբայր, ուշանում ենք, ահա որ էլի խնդրում եմ։ Մի հատ շնորհակալ լինեմ քեզանից։ Ես եմ շնորհակալ։ Ես իմ կողմից շատ շնորհակալ լինեմ 60 պլյուսից 65 պլյուսից 65 պլյուսից եւ քոդակոդից եւ մեր բժշկական օզնակոզմից մեզ ունեցել եմ ճողվածք քո շնորհիվ որ ես շատ գոյ եմ դու բարով ես եկես Շնորհակալ եմ գնարեք պետք է գնանք ուշանում ենք եղբայր ուշանում եմ խնդրում եմ մենք քեզ հետ ենք մեր ձայնը մեր ամբողջ հոգով ենք տալիս որովհետեւ դու արժանիքներ ունեք հələ էլի ղեկավարելով որ ինձ ձայն եք տալիս համարեք թե դուք ձեզ եք տալիս այդքան վստահ եք Շնորհակալ ենք շատ կներեք պետք է գնանք ուշանում ենք արդեն Շնորհավոր դպրոց Լավ եղեք ժողովուրդ ջան Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար